Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը ուղերձը հղել և շնորհավորել լորու մարզում ընտրված, վերընտրված համայնքի ղեկավարներին ու ավականու անդամներին։ Հարգելի բարեկամներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխություններից հետո 2016 թվականի հոկտեմբերի 2-ին Լոռու մարզում կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին իրենց աշխարհագրական ընդգրկումով և մանավանդ Սահմանադրությամբ ամրագրված ժողովրդավարության կանգնացման նոր սկզբունքների կիրառմամբ աննախադեպ և բացառիկ էին մարզի պատմության մեջ։ Մարզում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ անցկացվեցին 89 համայնքում, ընդ որում դրանցից 13-ում ընտրվեց ավականի, 73-ում համայնքի ղեկավար և ավականի, իսկ 3 համայնքի ղեկավար։ Կազմակերպչական առումով այս ընտրությունների անցկացումը ուժերի մեծ զլարում և արտակարգ պատասխանատվություն պահանջող դժվարին գործընթաց էր, որը հաջողությամբ իրականացվեց ընտրական հանձնաժողովների, մարզային և համայնքային ղեկավար կառույցների կողմից։ Ընտրությունները բաց և թափանցիկ, առանց ավելորդ ցնցումների, արժանապատիվ և քաղաքակիրթ անցկացնելու գործում իրենց ավանդն ունեցան իրավապահ մարմինները, հասարակական կազմակերպությունները, տեղական ու միջազգային կառույցների դիտորդները, քաղաքական շահագրգիր կազմակերպություններն ու զանգվածային լրատվամիջոցները։ Գոհունակությամբ նշելով այս մասին խորհուրդ շնորհակալություն եմ հայտնում բոլորին, նկատելով, որ դա ոչ միայն պետական և քաղաքացիական հասարակության կառույցների միջև փոխգործակցության աննախադեպ օրինակ էր, այլև ժողովրդավարության սկզբունքների կայունացման ճանապարհին միասին կատարած հաստատուն քայլ։ Լոռու մարզում անցկացված թիմ ընտրությունների կիզակետը քաղաքական առումով Վանաձորն էր, որտեղ առաջին անգամ ընտրություններն անցկացվեցին համամասնական ընտրակարգով։ Մարզկենտրոնում ավականու ընտրություններին մասնակցելու համար հայտ էին ներկայացրել 8 կուսակցություն, և պետք է ասել, որ քաղաքական թիմերը և նաև ընտրողների համար տեղական կառավարման մարմնի այս ընտրությունը նոր կարգով կատարել է քաղաքացիական յուրատեսակ քննություններ մարզկենտրոնում քաղաքական պայքարի նոր մշակույթ ձևավորելու պատասխանատվությամբ։ Դատելով քաղաքական ուժերի կողմից քաոզարշավում կիրառած ձևերի և մեթոդների բազմաձևությունից միմյանց նկատմամբ հանդուրժողականության դրսևորման բանավեճելու իրենց ծրագրերը ներկայացնելու բազմակերպ դրսևորումներից արդեն իսկ ուրվագծվում է, որ Վանաձորը մտնում է քաղաքական պայքարի ժողովրդավարական կյանքի մի նոր փուլ, որի առաջնակայլերում ծերկ բերված կառուցողական դրական կողմերը զարգացման և ամրապնդման լուրջ հիմքեր ունեն։ Ընտրությունների արդյունքներն արդեն հայտնի են, օրինական ուժ են ստացել, և ես ջերմորեն շնորհավորում եմ թիմ ընտրություններում ժողովրդի վստահության քվեն ստացած բոլոր արժանավորներին։ Հարգելի գործընկերներ, համոզված եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը խորապես գիտակցում է հարազատ համայնքի զարգացման ու ժողովրդի հարաճում բարեկեցության գործի համար իր անձնական մեծ պատասխանատվությունը։ Չկա ավելի մեծ պատիվ, քան ժողովրդի ընտրյալ չլինելը, չկա ավելի վեհ պարտականություն, քան ժողովրդին ծառայել։ Ժողովրդի հավատն արգես սասանելը, հուսախապանելը չի ներվում ոչ Աստծո և ոչ էլ մարդկանց կողմից։ Հուսով եմ, որ տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրված յուրաքանչյուր ոք աշխատանքային առաջին իսկ օրից իրենց պարտավորված կզգա ամեն մի համագյուղացու կամ համակաղաքացու հանդեպ, անկախ այն բանից, իրոք տին են ձայն տվել, թե մրցակցի։ Եթե մեզ համար թանկ է հայրենիքը, նրա պատմությունն ու ապագան, ապա այդ գինը չպետք է նվազի, երբ գործ ունենք համայնքի պատմության ու նրա հուսալի ապագան պայմանավորող մեծ թե փոքր խնդիրների լուծման հետ, նրա աղբյուրի թե հորդարատ գետի հետ, ծառի թե անտարի հետ, թոթովախոս երեխային թե ծերունուն հուզող խնդիրների հետ։ Կրկին շնորհավորում եմ նորընտիր ավականիների բոլոր անդամներին, համայնքների ղեկավարներին, մաղթում եմ աշխատանքային մեծ հաջողություններ հոգուտ լորեցիների ի փառս հայրենիքի։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Շարունակում ենք Տաշիրում տաշիրցիներին ու հյուրերին հերթական անգամ համախմբել է Պանրի փառատոնն ու քաղաքի օրը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանից։ Ալպյան արոտավայրերով հարուստ գուգար գավարի հողում պանիր արտադրելու հարյուրամյա բաղադրատոմսերը լավ են պահպանվել, ինչի արդյունքում Տաշիրի պանիրը հայտնի է ու պահանջված ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում։ Տաշիրում և ողջ հանրապետությունում չեն կասկածում, լավագույն պանիրն արտադրվում է հենց այստեղ, իսկ Տաշիրյան պանիրը սպարողին առավել ճանաչելի դարձնելու համար էլ արդեն 4-րդ անգամ Պանրի փառատոնը համախմբում է պանրասերներին ու պանրագործներին։ Նույն օրը Տաշիրցին նշում է նաև քաղաքի 172-ամյակը։ Հասարակություն երբեք անբագաս չի եղել բերքու բարիկը իր օջախից։ Այսօր մենք միմյանց շնորհավորում ենք, միմյանց համար աղոթում ենք, միմյանց օրհնում ենք, քանզի քաչ հասկանում ենք ավետարանական այն պատգամը, որ ասում է. բոլոր ձեր գործերը թող լինեն աղոթքով, սիրով, և այդ դեպքում կունենաք հաջողություն։
ահավասի, դուք աղոտքով եք սկսել ձեր գործը, սիրով եք սկսել ձեր գործը, ուստիև Աստված օրհնեց տաշիրը եւ տաշիրցիներին։ 12 տեսակի պանիրներ են սեղանին դրված, եւ ազգային, աղաջրային եւ եվրոպական դեղին պանիրների եւ էկզոտիկ պանիրների տեսակներով, որոնք որ ըստ ճաշակի ու քիմքի պահանջների կարող են ծառայել։ Մարզի ղեկավարը համոզված է, այսօր տարածաշրջանի լավագույն այցեքարտը դարձել է հենց պանիրը եւ սպասելիքները տարեց տարի գնալով ավելանում են։ Ամեն տարի մենք ուսումնասիրություններ կատարում ենք Հայաստանի Հանրապետության ներքին շուկայում, գրեթե ամբողջությամբ է սպառվում, բայց լավը նաև, որ վերջին տարիներին մենք տանիրը նաև արտահանում ենք, հիմնականում դեպի Ռուսաստան։ Կար ժամանակ, երբ որ պանիրը արտահանվում էր նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այս պահին առյուծի բաժինը արտահանվում է Ռուսաստան։ Մենք հստակ գիտակցում ենք, որ վերջին տարիներին մի փոքր պանրի իրացման խնդիր ունեցանք, և մենք փորձում ենք նման միջոցառումներով Հայաստանի Հանրապետությունում իրականացվող ցանկացած նմանատիպ էքսպոներով անպայման մեր պանրի արտադրանքը ներկայանալի դարձնենք։ Տոնական օրը լավագույն պանրագործները պարգևատրվեցին պանրագործության զարգացման մեջ իրենց կատարած աշխատանքի համար։ Շնորհակալագիր Հայաստանի Հանրապետության Լորումարզի Նորաշեն համայնքի ղեկավար Արմեն Բաղդասարյանին, պանրագործության մեջ ունեցած գնահատելի ավանդի և Տաշիրի ավանդական 4-րդ պանրի տոնին ակտիվ մասնակցության համար։ Լորումարզպետ Արթուր Նալբանդյան։ Ամեն տարի ոնց մեր քաղաքապետը սկսել է միջոցառումը, մենք մասնակցել ենք փառատոնին։ Եվ շատ լավ է, գյուղի պանիրն ենք ներկայացնում, արդադրողին ենք ներկայացնում, հարցնում են դրանից հետո, սա ումնազնա, ումնա, մենք էլ ասում ենք, ես այն մարդու պանիրն ա, ես այն մարդու պանիրն ա։ Եվ պաների հետ մեկտեղ էլ միշտ իմ սեղանը, մեր սեղանը եղել ա հարուստ ուտելիքի տեսականիով, որ հյուրասիրենք մարդկանց։ Հյուրերը շրջեցին տաղավարներով, համտեսեցին Տաշիրյան պանիրը, ուժ ու եռանդ մաղթելով պանրագործին ու նաև շնորհավորելով Տաշիրցուն իր քաղաքի 172-րդ տարեդարձի կապակցությամբ։ Անահիտ Կարապետյան, Նարեն Ավագյան, Մոլորակ, Տաշիր։Թողարկման այս հատվածում տեղափոխվում ենք Սպիտակ քաղաք, որտեղ օրը նշանավորվել է նոր խաչքարի օծմամբ։ Գոհար Մովսիսյանի ռեպորտաժը։ Սևակ Սահակյանը ծնունդով Սպիտակից է, պատանեկան տարիքից սկսել է զբաղվել արվեստով։ Առաջին մեծ գործը տուֆակերտ խաչքարը պատրաստել է դեռ 14 տարեկան հասակում։ Ասում է, այդ ժամանակից ի վեր մտածում էր, որ այն պետք է ինչ-որ կարևոր նպատակի ծառայի։ Այս տարվա ապրիլյան դեպքերը ցնցեցին նաև երիտասարդ արվեստագետին, որոշումը հստակ էր։ Տարիներով փայփայած խաչքարը պետք է նվիրաբերվի ի հիշատակ քարորյա պատերազմում զոհված բոլոր հերոսների։ Երկար ժամանակ պահել եմ, ուզում էի հասկանալ, ինչ պետք անեմ, ինչի համար սա եղավ, և այս ցավոք էս դեպքը, որ պատահեց, մի անգամից մտքիս եկա, որ պետք է այդպես դրվի մեր Սպիտակում, որպեսզի անցորդները, մարդիկ միշտ հիշեն, հասկանան, որ Սպիտակում էլ կա հուշարձան, ապրիլյան 4-րդ պատերազմին նվիրված, որ մենք չենք մոռանում մեր հերոսներին, մեր զինվորներին։ Ապրիլյան պատերազմի հերոսների հիշատակը հավերժացնող խաչքարը իր տեղը գտավ Սպիտակի կենտրոնական պուրակում, իշարս այլ հուշակոթողների։ Բացման արարողությանը ներկա էին քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, արվեստագետի հարազատները, հայ մարտիկների հետ հանուն այսօրվա խաղաղ երկնքի ու ավելի ապահով երկրում ապրելու երազանքի համար կյանքը զոհաբերած հայ ժողովրդի եղբայրակից Եզդի Քյարամ Սլոյանի ընտանիքի անդամներն ու պարզապես քաղաքացիներ։ Խաչքարի օրհնության կարգից հետո ներկաները ծաղիկներ խոնարեցին անմահ հերոսների հիշատակ տակը հավերժացնող խաչքարի արջև։ Օրենեսի եւ սրբեսի ես խաչքարս այս նշանով։
խաղողը բոլորսը գիտենք, որ մեր Հայաստանն է ներկայացնում, հավերժությունը, որ հավեր, տակի նախշը նշանակում է մայրություն, խաչը մեր հայկական սուրբ երորդություն սիմվոլներով։ Ազգասիրական վեհ բարձր գաղափարների եւ ազգանվեր գործունեության համար Խաչքարի հեղինակ Սևակ Սահակյանին երկրապահ կամավորականների միության Սպիտակի տարածքային բաժնի նախագահ Արամ Մանուկյանի անունից հանձնվեց պատվոգիր։ Խաչքարագործի նպատակը Սպիտակում եւս ունենալ անկյուն, որտեղ կարող են խոնարվել նահատակված հերոս քաջորդիների հիշատակի առջև, բարձր գնահատվեց նաեւ քաղաքային իշխանությունների եւ հերոսներ տված ընտանիքների անդամների կողմից։ Սպիտակի երկրապահ կամավորականների միության կողմից մեր խորին շնորհակալություն ենք հայտնում Սպիտակի հայրենասեր զավակ Սևակ Սահակյանին այս հայրենանվեր գործունեությունը ծավալելու համար։ Մենք պետք է հիշենք բոլոր նրանց, ովքեր իրենց կյանքը դրեցին հանուն մեր ապագայի, հանուն մեր հանգստության, հանուն մեր խաղաղության։ Ես իհարկե առիթը ուզում եմ օգտագործել նաև խոնարհվել բոլոր այն մայրերի առաջ, ովքեր հերոսներ են ծնել, և այն մայրերի, այն ծնողների առաջ, ում երեխաները այսօր էլ պաշտպանում են մեր հայրենիքը։ Սենց բաներ, որ անում են, մենք իրոք հասկանում ենք, որ այդ մենակ մեր երեխեն չի, ամբողջ հայ ազգի, Եզդի ազգի երեխեն է, ու սրանով ժողովուրդը ապացուցում է, որ մեր այդ հավասար սկումը ու նաև հպարտանում է մեր երեխեքը, ու շատ շնորհակալ ենք։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։ Հիմա գեղեցիկ լինելու բանաձևը Նունե Վարդանյանից ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Բանաձևում գործող Նունե Վարդանյան կոսմետոլոգիական սրահը արդեն մի քանի տարի է, ինչ իր հաճախորդներին մատուցում է որակյալ և, որ ամենակարևորն է, բուժական ծառայություններ։ Սրահի տնօրեն Նունե Վարդանյանը մասնագիտությամբ երաժիշտ է, համալսարան ավարտելուց հետո սովորել է նաև բժշկական ուղղությամբ։ Ստանալով համապատասխան գիտելիքներ և գնահատելով դարի պահանջը, վերջինս սկսում է զբաղվել դիմահարդարմամբ և դեպքի մաշկի բուժմամբ։ Մոտավորապես 5 տարի կլինի իմ սրահավոր գործում եմ, հագեցած է երաժշտական գործիքներով, նկարներով, այսօր արվեստին միջամտություններ են պետք։ Ես կարողանում եմ սրանով միջամտել իմ արվեստին, այսպես ասեմ, նա գեղեցկությունն է, սա ֆինանսական հիմքը։ Վարդանյանի խոսքով տարիների ընթացքում հաճախորդների պահանջներն ավելացել են, ուստի խնդիր կար նորը սովորելու և տրամադրելու ցանկացողներին։ Դիմահարդարման հետ զուգահեռ սրահի հաճախորդներին սկսեց տրամադրել ասեղային և ոսկային էպիլացիա, ականջի դակում, գործնուկների հեռացում, մսագնդիկների կոագուլյացիա, դեմքի համար պարաֆինային տակ դիմակներ, մերսում, կնճիղների բացում, դեմքի մաշկի վերքերի բուժում, բոդի արտ նկարչություն մարմնի կամ դեմքի վրա, տատու, պիրսինգ և այլն։ Վերջերս սրահը ձեռք է բերել նաև նոր ճառագայթային սարք, որը աշխատում է երեք ուղղությամբ. վերացնում է չստացված դաժվածքները, կատարում է ֆոտոէպիլացիա և հեռացնում է դեմքի վրայի լաքաները։ Ալմազային դերմո միկրոաբրազիաները սկսեցինք 3 շերտով կատարել, իսկ այժմ արդեն լազերի միջոցով է նա կատարվում, այս հաշճառագայթի միջոցով նյութ ենք քսում դեմքի վրա, իսկ այդ գործիքը անընդհատ աշխատում է և ներեցծվում մաշկի մեջ։ Այսպես համարվում է բոտեքսային ժամանակակից ոչ ասեղային մեզոթերապիայի ավելի նոր միջոց, ավելի նոր միջոց է և շատ կիրառելի է, դեմքի լաքաներ է բուժվում, տատուներ է բուժվում, ոչ ճիշտ ընդգծված տատուներ, որ պետք է հեռացվի, գործիքի միջոցով արվում է, նա լազերի միջոցով, 3 ճառագայթ ունի գործիքում։ Նունե Վարդանյանի համար առաջնային խնդիրը բուժել հաճախորդի մաշկը, որից հետո դիմակների և կոսմետիկ պարագաների միջոցով ընդգծել հաճախորդի գեղեցկությունը։ Անընդհատ նորարարություններ, սկսել եմ ասեղային էպիլացիայից, դարսոնալիզացիայից, հասկացել եմ տարիների փորձով, որ առաջին հերթին մասնագետի խնդիրներ շատ ճիշտ կարողանա մարդ բուժի, անպայման մաշկը հասցնի շատ լավ մակարդակի։ Սրահի իր տեսակի մեջ առանձնանում է բոլորից, այստեղ ամենուր նկարներ են, որոնք ավելի հանգիստ և դրական տրամադրություն են հաղորդում հաճախորդներին, իսկ ահա մասնագիտությամբ երաժիշտ Նունե Վարդանյանը հաճախակի է նվագում իր հաճախորդների համար։ Բոլոր դեպքերում երկուսը ըստիս կախված են մեկը մյուսի հետ, շատ օգնում են իրար, և նրբաճաշակությունը, և երաժշտական տրամադրությունը անընդհատ իմ գործի ուղեկիցն է։
Ինչ վերաբերում է գնային քաղաքականությանը, Նունե Վարդանյանը նշեց, որ արվել է հնարավոր ամեն բան, որպեսզի մատուցվող ծառայությունների գները հասանելի լինեն բոլորին։ Այստեղ իրականացվում են նաև դասընթացներ։ Ծրահը գտնվում է Հայկի հրապարակի հարևանությամբ։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։